Նախ քան 7-ին անցնելը, կխնդրեմ լայքել եւ բաժան օրտագրվել մեր ալիքին։ Մենք սկսեցինք հուսալ, որ Մանվելը գոնե գերության մեջ է։ Մանվելը սիրահարված էր կյանքին, իր ոչ մի օրն անիմաստ չէր անցնում։ Ինքն ամեն օրվա մեջ հետաքրքրություններ գտնում։ Այս մասին լուրեր կոմի հետ զրուցում ասաց հակառակորդի դեմ ծավալված մարտերում զոհված Մանվել Ջավադյանի հորաքրոջ աղջիկը, Հայկուհի Խաչատրյանը։ Լուրեր կոմը գրում է. Հերոսը 6 տարեկանից հասցրել է բազում հաջողությունների հասնել։ Նա միաժամանակ զբաղվում էր թե պարով, թե մարմնամարզությամբ։ Մասնակցել է տարբեր պարային մրցույթների, այդ թվում միջազգային։ Հրանտ Շահինյանի անվան մարմնամարզական դպրոցում Մանվելը շատ հաջողություններ գրանցեց։ Պատվոգրեր, մեդալներ, սակայն պարը նախասիրությունից դարձավ նրա կյանքի կարևորագույն մասը, ասաց Հայկուհին։ Մանվելը քաղաքացիական կյանքում բազում հաջողություններ գրանցելուց եւ ֆիզիկական կուլտուրայի համալսարան ընդունվելուց հետո պարտությամբ մեկնեց բանակ հայրենիքի պաշտպանության։ Մանվելը վիճակահանությանը մասնակցելուց հետո հպարտությամբ լցված ասաց. «Շատ լավ տեղ եմ ծառայելու, Ղարաբաղ եմ քաշել»։ Նա ծառայությունը շատ էր սիրում, նվիրված զինվոր էր ու երբեք չի մտածել դրանից խուսափելու մասին։ Անգիր գիտեր զինվորի բոլոր պարտականությունները, ընդգծեց հերոսի քույրը։ Նա թեև շատ էր սիրում ծառայությունը եւ հպարտ էր Ղարաբաղում ծառայելով, բայց եւ կարոտում էր բարը։ Երբ խոսում էին Մանվելի հետ, հաճախ էր ասում. «Այնքան եմ կարոտել բարելը, կամ կիսատ չեմ թողնելու, անպայման շարունակելու եմ դրանով զբաղվել»,  վերհիշեց Հայկուհին։ Մանվելը ծառայում էր Մարտունիում, Բրետանու կառավարման դասակում։ Սեպտեմբերի 27-ից պատերազմը սկսելուն պես Մանվելն արդեն դիրքերում էր, ինչը ջանասիրաբար թաքցրել էր իր հարազատներից։ Երբ պատերազմը սկսվեց, շատ անհանգիստ էինք, անընդհատ փորձում էինք կապի դուրս գալ Մանվելի հետ։ Հետո ինքը զանգեց ու ասաց. «Ես լավ եմ, դուք այդտեղ լավ եղեք, հիմա հարմար չէ, հետո էլի կզանգեմ ու կխոսենք»։ Գրեթե ամեն օր զանգում էր, իհարկե կարճ էր խոսում, բայց ուզում էր ձայնը լսեինք, որ հանգիստ լինեինք», պատմում է Հայկուհին։ Պատերազմի օրերին հերոսը հաճախ զրուցում էր մեծ եղբորը հետ ու ասում էր, որ ոչ մի պարագայում չի թաքնվելու, չի փախչելու, մինչև վերջ տղերքի հետ է մնալու ու պահելու է իրեն վստահված դիրքը։ Մանվելի հետ ընտանիքը վերջին անգամ կարողանում է կապ հաստատել դեպքից 1 օր առաջ, նոյեմբերի 6-ին։ Ձայնն անհանգիստ էր, իրենց մոտ շատ թեժ մարտեր էին, այնպես էր անում, որ հանկարծ չիմանային, որ այդ մարտերն արդեն իրենց մոտ են հասել, կամ որ ինքը անհանգիստ ու լարված է։ Մանվելը ամեն պարագայում մտածել էր իր հարազատների լավ հանգիստ լինելու մասին, ցավով ընդգծում է նրա քույրը։ Մանվելի հետ դեպքը տեղի ունեցել նոյեմբերի 7-ին։ Թշնամին հարձակվել է իրենց դիրքի վրա, իսկ ինքը մնացել էր վիրավոր ընկերներին օգնելու, բայց հայտնվել էր դիպուկահարի նշանառության տակ ու ստացել գլխի մահացու հրազենային վնասվածք, այդպես էլ չկարողանալով օգնել վիրավոր ընկերներին։ Պատերազմի ավարտից հետո հայրը մեկնեց Արցախ, որ գտնի Մանվելին, սակայն չգտնելով որդուն վերադարձավ Հայաստան։ Հետո եղբորս անունը հայտնվեց անհետ կորածների ցուցակում, պատմում է Հայկուհին։ Չգտնելով Մանվելին, հարազատներին օրեր շարունակ մխիթարել է այն միտքը, որ հնարավոր է Մանվելը գերի է, ողջ է մնացել։ Մենք սկսեցինք հուսալ, որ Մանվելը գոնե գերության մեջ է։ Դիմեցինք ամեն տեղ նրա գերության վարկածը հաստատելու համար։ Դեկտեմբերի 21-ի լույս 22-ի գիշերը մեզ տեղեկացրին, որ իրենց բարձունքից եւս 5 զինծառայողի մարմին են գտել։ Պարզվեց, նրանցից մեկը Մանվելն էր, մեծ ցավով ասաց հերոսի քույրը։ Հայկուհին նշեց, որ այս ընթացքում Մանվելի ծառայակից ընկերներից մի քանիսը կապ են հաստատել իրենց հետ, եւ բոլորը նույն բանն են ասել. Մանվելը լավագույն հաշվարկ անողներից էր։ Մեկ այլ զինակից ընկեր էլ մեզ ասաց, որ դասակի ամենաարագ ու ամենահմուտ հրետանավորներից էր Մանվելը։ Իսկ Մանվելի հետ 10 օրից ավել ծառայած մեծահասակ կամավորները զարմացած էին մնացել նրա ուճապի չմատնվելուց եւ կազմակերպած լինելուց։ Կամավորները երբ մեզ հետ կապի դուրս եկան, ասացին, որ ինչքան էլ ինքը ներքուս լարված լիներ, իրենց հույս էր տալիս, ոգևորում էր, իրենց արկերին կնելուց էլ, չնայած իր փոքր տարիք ունենալուն, իրենց տարիքով մեծ սարայակից ընկերներին ասում էր, ինչպես պաշտպանվեն, ասում էր, «Պարկեք, տղերք», ասաց Մանվելի քույրը։ Նյութի հեղինակ՝ Զվարթ Պետրոսյան։ Արմանն ասաց, «Մի լացեք, ես ամեն ինչ զգում եմ, իմ ձեռքերը կդողամարտի դաշտում»։ Հերոսի վերջին տեսանյութը զոհվելուց առաջ։ 23-ամյա Արման Օհանջանյանը թեև առողջական որոշ խնդիրների պատճառով բանակում չէր ծառայել, սակայն պատերազմի հենց երկրորդ օրը կամավոր մեկնել էր առաջնագից։
Արմանին հրաման չեն տվել, որ մասնակցի պատերազմին, սակայն դա նրան չի խանգարել միանալ մի խումբ արցախցիների ու հասնել Ստեփանակերտ։ Արմատներով արցախցի Արմանը հաճախ է ասել. «Արցախցի եմ, ես չգնամ»։ «Ով գնա»? Այնպես էր ասում նաև քառորյա պատերազմին։ Իր կամքով Ջաբրայել էր գնացել հոկտեմբերի 1-ին, մայրիկին հրաժեշտի նամակ էր գրել։ Երևի մտածել էր վերջին նամակն այդ ժամանակահատվածում էլ Ջաբրայելում թեժ մարտեր էին ընթանում, ինքն էլ դիպուկահար էր։ Լուրերքոմի հետ զրուցում ասում է Արմանի քույրը, Թամարա Օհանջանյանը. «Պոստերը ծրիվ տվեցին, գալիս են մեզ վրա, կներես ինձ ամեն ինչի համար, ես ձեզ շատ սիրում եմ, եթե ինձ ինչ-որ բան պատահի, գլուխդ բարձր կքայլես»։ «Մամ, սաղ մնամ, կզանգեմ»։ Արմանի նամակն է ուղված մայրիկին։ Նամակից հետո Արմանը վիրավոր էր. «Պոստերը ծրիվ տվեցին, գալիս են մեզ վրա, կներես ինձ ամեն ինչի համար, ես ձեզ շատ սիրում եմ, եթե ինձ ինչ-որ բան պատահի, գլուխդ բարձր կքայլես»։ «Մամ, սաղ մնամ, կզանգեմ»։ Արմանի նամակն է ուղված մայրիկին։ Նամակից հետո Արմանը վիրավորում էր ստացել, երկար ժամանակ չի կարողացել զանգել, հետո մի քանի ժամով տուն էր վերադարձել, ապա նորից առաջնագից մեկնել։ Հերթափոխին տուն էր եկել, քայլելիս դժվարանում էր, բայց ցույց չէր տալիս, ցավն իր ներսում էր թաքցնում։ Մարտական ընկերներն էլ էին եկել Արմանի հետ, պատմում էին մարտի դաշտում կատարվածը ու կարծես ֆիլմից հատվածներ պատմեին։ «Կես ժաման զանգ եկավ, Արմանը նորից մեկնեց ռազմաճակատ»,  պատմում է քույրը։ Թամարայի խոսքով այդ անգամ տագնապ կար, ներքին անհանգստություն, որ ոչ մի անգամ չէր եղել։ «Մայրիկս լաց եղավ»,  Արմանն ասաց,  մի լացեք, ես ամեն ինչ զգում եմ, իմ ձեռքը կդողա մարտի դաշտում»։ Արմանի այս խոսքերը գանվել են ընտանիքի հիշողությունում, այդ օրը հերոսին տեսնում էին վերջին անգամ։ Նորից Ջաբրայել էր գնացել հոկտեմբերի 20-ին, զանգել է հայրիկին, ասել, որ վիրավոր է ու կռվի դաշտում մենակ, երևի զանգել էր հրաժեշտ տալու, ընկերոջ հետ էր խոսել նաև, ասել, որ վիճակը ծանր է, եթե ինչ-որ մեկը հասներ օգնության, Արմանս հաստատ կփրկվեր, որովհետև արնակամ է եղել։ Այն մարդիկ, որոնք այդ օրը պետք է հրամանը կատարեին, այնտեղ չեն լինում։ Ասում են, որ հայ վիրավորներ կան, պետք է գնանք բերենք, վարորդն ասում է, ես կգնամ, բայց ինչ-որ մեկն էլ թող գա հետս։ Եղբորս ընկերն է ցանկացել գնալ, բայց եղբայրս է գնացել, ասելով, ես որոշ չափով տեսել եմ կյանքը, սերունդ եմ թողել։ Պարզվել է, այդ վիրավորը հայի համազգեստով թշնամի է եղել, վիրավոր են ձևացել, որ մոտենան, մոտեցել են ու սկսել կրակել», պատմում է Թամարան։ Արմանը Մասիս քաղաքից էր, ամուսնացած էր, ունի 9 ամսական տղա։ Կյանքով լեցուն ու կյանքը սիրող Արմանը քրոջ համար խիստ եղբայր էր, բայց միևնույն ժամանակ անչափ հոգատար ու բարի։ Թամարան ասում է, չափազանց ընկերասեր էր ու նվիրվող, դիմացինի խնդիրներն իրենց ներ համարում։ Քրոջ պաշտպաններ է Արմանը, իսկ հիմա Թամարան հերոսի ներկայությունն ամենուր զգում է, անընդհատ սպասումով է, որ կգա։ Նյութը հրապարակվել է Լուրերքոմում, նյութի հեղինակն է Արփինե Հակոբյանը։